Maidan! Maidan! Alas Nikol, hai, asta! Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ այսօր 10:00-ին Արարատ Պրասիա հրապարակում։ Միացեք ձեր քույրերին ու եղբայրներին, դուրս եկեք փողոց։ Հորաքույրը հայտարություն էր տարածել, կարծես թե ընդդիմադի շարքերում է, ձեզ հակառակ շարքերում է, ասում էր, որ ցանկանում է իր քաղաքը, իր խոսքով իր քաղաքը մաքրեն ցուցարարներից։ Ինչպես եք դուք դա մեկնաբանում եւ ինչ վերաբերմունք ունեք։ Այս գործընթացը բեկել, շեղել հնարավոր չէ։ Արժանապատիվ հայ մարդիկ դուրս են եկել փողոց իրենց արժանապատիվ դիրքորոշումը արտահայտելու։ Հայ մարդիկ արժանապատիվ պիտի ապրեն իրենց հայրենիքում, որևէ մեկը եւ որևէ իրողություն այս շարժումը բեկել կամ ընթացքը դանդաղեցնել չի կարող։ Այսքան է, շնորհակալ եմ։